Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի և Հիվասալեմտեսի շնորհիվ լուսավորվեց նաև Վայոց ձորի մարզի Խնձորուտ գյուղը։ Այլընտրանքային էներգիա ծրագրով Խնձորուտում անցկացվել է արտաքին լուսավորություն։ Լուսադիոդային 60 կետերը լուսավորում են 1800 մետր երկարությամբ տարածություն։ Գյուղի կենտրոնական փողոցի մեծ մասն ու ևս երկու փողոց։ Փողոցային լուսավորությունը շատ մեծ անհրաժեշտ էր ու կարևոր նշանակություն ունի մեր համայնքի համար, որը ադրբեջանցիք նկատելով այդ լուսավորությունը զգում են, որ Խնձորուտի համայնքը իրոք զարգանում է, ամրապնդվում է։ Այլընտրանքային էներգիա ծրագրով գյուղի 70%-ն արդեն լուսավորված է։ Բնապահպանական և էներգաարդյունավետ դիոդային լուսավորությունը 80% կնվազեցնի էներգիայի ծախսը։ Համայնքի փողոցները կլուսավորվեն ամռանը ժամը 22-ից մինչև գիշերվա 1-ը, իսկ ձմռանը ժամը 18-ից մինչև կեսգիշեր։ Տոնական օրերին լուսավորությունը կապահովվի ամբողջ գիշեր։ Դիոդային լամպերն արդյունավետ են և դիմացկուն։ Այս լուծումը ավելի մաքուր բարի միջավայրում եւ նույնադեն իրենց սրդերում եւ մտքերում ավելի հույս լեցվի ի հանդեպ աբական եւ մի վատկամ ուղարկելով իրենց, որ մենք ձեր կողքին ենք կանգնած։ Վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը եւ նրա գլխավոր գործընկեր Հիվասալեմտեսը կարևորում են բնության պահպանման գործում նորագույն տեխնոլոգիաների կիրառումը, նպաստելով շրջակա միջավայրի պահպանությանն ու էներգախնայողությանը։ Օգտագործելով նոր տեխնոլոգիաները, որի արդյունքում թե համայնքն է օգտվում, որովհետև խնայողությունների արդյունքում տնտեսված գումարը ուղղորդվում է այլ խնդիրների, եւ ինչպես նաեւ բնապահպանական խնդիրներ լուծվում։ Նախիջևանին սահմանակից Խնձորուտում ապրում է մոտ 500 բնակիչ։ Գյուղն արտաքին լուսավորություն չի ունեցել Խորհրդային Միության փլուզումից ի վեր։ Արման Մալխասյան, ժամը լրատվական։